Ջուլիա, можно вопрос? Ասա։ Էդ ինչ սիրուն վզնոց ես կապել։ Ասա որ լավն ա։ Շատ։ Իսկ որտեղից ես առել։ Է, ասեմ որ գնաս դու էլ առնես։ Нет, спасибо, ես ունեմ։ Լուրջ։ Հա, հա, ասեմ ավելին, էդ վզնոցը հիմա քո վզին ա։ Ինչ ես խոսում։ Ես էս վզնոցը գտել եմ։ Ույ, интересно, որտեղից ես գտել։ Տներն էի հավաքում ու խոհանոցից գտա։ Послушай, Ջուլիա, մի հատ տրամաբանի էլի։ Դու խոհանոցում գտնում ես վզնոց, որը քոնը չի, Մանեինը չի, Շավոյ մասին էլ չասեմ։ Ո՞ւմ վզնոցը կարող ա լինել, հմ։ Հա ինչ անենք, էդ չի նշանակում, որ քոնն ա։ Իսկ եթե ես ասեմ, որ այնտեղ փորագրած ա իմ անունը։ Կարդա, կարդա, Լանա։ Հա հետո ինչ, կարող է էդ անուն չի։ Բա ինչ ա։ Հա բավում։ Чего? Լանա, լավագույն անծանոթին նվեր Աստծուց։ Послушай, дура, էդ իմ վզնոցը, դուրս տա։ Յա, Էս ինչ ժարիտ կարտոշկա ա։ Շնորհակալություն, Տեր Աստված։ Իսկ հիմա քաղաքային վիճակագրություն։ Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ վերջին եռամսյակում էլեկտրական ինքնագլորներից տուժածների թիվը հասել է 2000-ի։ Հա, այդ 2000-ից մեկը ես եմ։ Լրիվ վիրուս է այդ էլեկտրական սամոկատները։ Меня зовут мистер Эбигнейл. Эбигнейл. Нибигноли, Нибигнели, мистер Эбигнейл. Դուրս տա ժարիտս։ Բայց ո՞վ ասեց, որ քոնն ա։ Ես էի դրել սեղանին, մտա լվացվեմ, որ գամ ուտեմ։ Այ, այ, հեքիաթներ մի պատմի։ Դու ե՞րբ ես հաց ուտելուց առաջ գնացել լվացվելու։ Արա դուրս տա հələ։ Այո։ Դուռը հələ բաց է։ Մենք կռվում ենք, չենք կարա, դուք գնացեք, բացեք։ Արա մենք էլ ենք կռվում։ Չենք թողում մարդ հանգիստ կռիվ անի։ Արա նստա։ 10 րոպե զինադադար։ Համաձայն եմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞վ ա։ Գաբրիել Տեր-Պետրոսյան։ Շատ ուրախ եմ։ Ես Սամսոն Տեր-Բլբուլյանն եմ, ինքն էլ Շավո աղան Տեր-Բլբուլյանն ա։ Չխփես, զինադադար ա հələ։ Ես ձեզի հետ կարևոր բան ունիմ խոսելու։ Մի վայրկյան, էլի, ես ճիշտ հասկացա, դուք պատրաստ եք մեզանից առնել այս տունը ու դրա դիմաց տալ 1 միլիոն դոլար։ Այո, ես հենց այդպես էլ ըսի 10 վայրկյան առաջ։ Հա, բայց մեր տունը այդքան չարժի։ Բայց ձեր տունին տակը շատ կարևոր, արժեքավոր բան մը կա։ Ինչ։ Ոսկու հանքեր։ Հենց մեր տան տակը։ Ոչ, ամբողջ թաղամասը։ Էս կողքի տունն ալ պիտի քնեմ, մյուսն ալ պիտի քնեմ։ Ամենը պիտի քանդեմ ու փորեմ, փորեմ ու քանդեմ, մինչև հասնեմ իմ ոսկիներուն։ Համաձայն եմ, Տեր Գաբրիել, Գաբրիել Տեր-Պետրոսյան։ Հələ մի վայրկյան։ Արա, կարող ա մենք էս տունը չենք ծախում ու մենք ենք փորում այդ ոսկիները։ Երկար ա ծիծաղալու։ Բայց ինչի վրա ես էդպես ծիծաղում։ Որովհետև դուք չեք կրնար տունը փորել, քանի որ դուք կխախտեք բնապահպանական նորմատիվները։ Հա, բայց դու յանի չես խախտում, հա։ Ես ունիմ բոլոր անհրաժեշտ փաստաթուղթերը։ Դե ոնց գցում բռնում եմ, էս տունը պետք ա ծախել։ Համ Շավոյից կպրծնեմ, համ է ոնց որ ասում են լավ փող կաշխատեմ, էլի։ Դե ինչ ասեմ, պարոն։ Վերջ, վերջ։ Ես կսեմ, որ ձեզի ղրկեն բոլոր անհրաժեշտ փաստաթուղթերը։ Ես կխնդրեի, որ մեկ շաբաթվա ընթացքում տունը ազատեք։ Փաստորեն էլ մի շաբաթից իրար չենք տենալու։ Էս ինչ լավ բան եղավ, ախպեր, ես էլ դեմքդ չեմ տենալու։ Արա, ես էլ քո։ Մեկ ալ էս ժարիտդ կեր, ջիգար։ Չէ, չէ, այ ախպեր, ինչ ես խոսում, դու ես քթել, դու էլ կեր, Շավիկ ջան։ Չէ, կեր, կեր, կեր։ Լանա, առ էս սեպդ վերցրու։ Ой, слушай, не надо, հետո կտամ։ Չէ, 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 վերցրու, վերցրու, վերցրու։ Պույս, պույս, համ էլ քեզ սազում ա մի քիչ կեր։ Էս ինչի՞ եք սենց ուրախ։ Սամսոնիչ, էս տունը լավ գնով ծախում ենք ու բաժանվենք։ Ո՞նց ծախել եք։ Հա, էս տունը արդեն Գաբրիել Տեր-Պետրոսյանինն ա։